հիմարության տեղ ընդունվող խեղկատակության և ծիծաղ հարուցող հիմարության մասին։ Բայց դրա փոխարեն հարևանի համար վատ է։ Խոջա Նասրեդինը մի զզվելի հարևան ուներ։ Նրանց տները կանգնած էին շարքով, տանիքը տանիքին կպած։ Եվ ամբողջ ժամանակ նրանք գժտվում էին։ Մի անգամ Նասրեդինը զայրացավ և, որպեսի վրեժ լուծի հարևանից, կրակ տվեց իր տունը, մտածելով, որ կայրվի նաև հարևանինը։ Իսկ ինքը շտապեց քաղաք, որ իր վրա չկասկածեն։ Մարդիկ տեսան, որ տները այրվում են, և հրդեհը հանցնելու փոխարեն սկսեցին թալանել տանել, ով ինչ կարող էր։ Նասրեդինը այդ մասին իմանալով ասաց. «Ափսոս, որ տանը չէի, ես էլ դեմ չէի լինի մի բանից օգտվելու»։ Նասրեդինի երազանքները։ Մի անգամ Խոջա Նասրեդինին 10 ձու նվիրեցին։ Նա ուրախությունից չգիտեր, թե ինչ անի դրանց հետ։ Ձվերը լցրեց գլխակի մեջ, գլխարկը քաշեց գլուխը և գնաց տուն։ Ճանապարհին նա երազանքի մեջ ընկավ։ «Այս 10 ձուն ես կդնեմ թխսկանի տակ, դրանցից ճտեր դուրս կգան, ճտերը կմեծանան, հավեր կդառնան, յուրաքանչյուր ինձ համար 100-ական ձու կացի, 10 անգամ 100 կլինի 1000 ձու, 1000 ձվից կստացվի 1000 ճուտ, նրանք էլ հավ կդառնան, 1000 հավը նորից ինձ համար 100-ական ձու կացի, 1000 անգամ 100 կստացվի 100,000 ձու. Եթե ես վաճառեմ 999,000-ը, ապա իմ տնտեսությունում կմնա 1000 ձու, դա 1000 հավ է. Իսկ եթե այդ 1000 հավը 100-ական ձու ացի, ապա վաճառքի համար կմնա… Թու, սատանա, ինչքան կմնա վաճառելու, մինչև այդ ինձ մոտ ինչքան մնաց… Եվ կորցնելով հաշիվը, Նասրեդինը սկսեց հաշվել սկզբից։ Նա այնքան հրապուրվեց, որ նորից կորցրեց հաշիվը, նորից սկսեց հաշվել ու էլի կորցրեց։ Վերջապես բոլորովին խճճվեց և սրտնեղաց խփեց գլխին։ «Դե, մտածիր, մտածիր»։ Այդ հարվածին ձվերը չդիմացան։ Գլխարկը թռավ գլխից, ձվերը վայր ընկան և կապչելով քարերին ջարդվեցին։ Դրանց հետ միասին փշրվեցին նաև Նասրեդինի երազանքները։ Չպակասեցնես չափսը։ Մի անգամ կինը խնդրեց խոջային. «Ինձ կարմիր մետաքսից կարած մի թաշնիկինակ նվիրիր»։ «Ինչ ճապի»՝ հարցրեց Նասրեդինը։ «Ահա այսքան, հերիք է»՝ և ետ տարեցելով թևերը ցույց տվեց չապը։ Կինն ասաց, որ հենց այդքանը լավ կլինի։ Նասրեդինը գնաց շուկա։ Ամբողջ ճանապարհին թևերը տարածած պահեց, որպեսի հիշի չափը։ Հանդիպողների վրա բղավում էր. «Ուր ես գնում, տես, չկապչես, չպակասեցնես չափսը, մեղքը քոնը կլինի»։ Մեղավոր էր դդումը։ Նասրեդինը եկավ գյուղ բարեկամի մոտ և խնդրեց, որ թույլ տա գիշերելու։ Նա նաև շատ քաղցած էր։ Բարեկամը աղքատ էր, հյուրասիրելու միակ բանը եփած դդումն էր, որը նա հենց նոր վերցրեց կրակի վրայից։ «Ուտելու բան բեր»՝ շտապեցրեց Նասրեդինը։ «Ես քաղցածությունից հազիվ եմ կանգնում ոտքի վրա»։ Բարեկամը դդումը դրեց ամանի մեջ և տվեց Նասրեդինին։
Նա անհամբեր վերցրեց կոխեց բերանը և այնպես այրեց բերանն ու լեզուն, որ չդիմացավ, թափեց թքոտելով։ «Հաստված իմ, սա ինչ է»,  հարցրեց նա։ «Դդում է», պատասխանեց բարեկամը։ Առաբոտյան Խոջա Նասրեդինը շարունակեց ճանապարը։ Տեսավ, որ ճանապարի եզրին ցանկապատի մոտ դդումներ են ընկած։ «Ինչ են սրանք»,  հարցրեց իր ուղեկցին։ «Դդումներ են»,  պատասխանեց նա։ Այստեղ Նասրեդինը կանգնեցրեց ձյուն, սկսեց թքոտել դդումների վրա, ասելով. «Թո, չքվիր, փչացիր, անիծված»։ Կամանաս առանց ամուսնու։ Մի անգամ մոլան շուկայից երկու կավե կճուճ գնեց նեղլիկ բերաններով։ Կապեց կանթերից, գցեց ուսին և ճանապարհ ընկավ։ Քիչ էր մնում, որ հասներ իր գյուղին, երբ հանկարծ մտածեց. «Բոլոր կենթանիները վախենում են, իսկ ինչու մարդիկ չեն վախենում»,  և նա ինքն իրեն ասաց. «Փորձեմ ինքս վախենալ, տեսնենք կստացվի, թե ոչ»։ Մտածելով այդ մասին, նա ոտքերով դոփեց հողը, խրխնջաց դյուպես և սկսեց փախչել։ Կճուճները ջարդվեցին։ Մոլան, հասնելով իր բակը, շարունակեց վազել նրա մի ծայրից մյուսը։ Աղմուկի վրա դուրս եկավ կինը, տեսնելով վազող մոլային, բացականչեց. «Ինչ ես անում, ինչ է պատահել քեզ»։ «Այ կնիկ», գոռաց մոլան, «շտա փակիր բակի դուրը, ես վախեցել եմ, կարող եմ փախչել և դու կմնաս առանց ամուսնու»։ Հիմարության ապացույցը։ Նասրեդինը շատ երկար մորուք էր թողել։ Նա կարդացել էր մի գրքում, որ մեծ մորուքը և փոքր գլուխը հիմարության նշաններ են։ Նա նայեց իրեն հայլու մեջ և ասաց. «Հավանաբար ես հիմար եմ»։ Նա որոշեց, որքան կարելի է շուտ ազատագրվել այդ թերությունից, ձեռքով բռնեց մորուքը, մոտեցրեց մոմին, որ հայրի կիսով չափ։ Բայց մորուքն այրվեց ամբողջությամբ, դրա հետ մեկտեղ վնասվեց նաև դեմքը։ Նա երկար բուժվեց տանը և առողջանալով գրեց նույն գրքի լուսանցքներում. «Ստուգված է փորձով, հաստատված է»։ Արև և ստվեր։ Շոգ կեսօրին աֆանդին թե կնկավ, որ հանգստանա ծառի տակ։ Որոշ ժամանակ անց արևը ընկավ նրա վրա և սկսեց այրել։ Աֆանդին ետ գնաց ու նորից ննջեց։ Շուտով նորից երևաց արևը։ Աֆանդին նորից քաշվեց դեպի ստվերը։ Այսպես արևը ընկել էր աֆանդի ետևից, մինչև նա վեր թռավ տեղից և խալաթը ուսին գցելով բարկացած ասաց. «Դե դու սպասիր, ես հիմա կգնամ տուն, տեսնենք այնուհետև, թե քո ձեռքերն ինչպես կհասնեն ինձ»։ Կայցքարը։ Մի գիշեր Նասրեդինը տեսավ, որ իր հարևանը լապտերը ձեռքին ինչ-որ բան է որոնում իրենց տան ետևում, բլրի վրա։ Մոլան բակ դուրս եկավ և ձայն տվեց հարևանին. «Ինչ ես փնտրում այդտեղ ուշ գիշերով»։ «Քիրը սկորցրել է իմ կայցքարը»,  պատասխանեց հարևանը,  և ես չեմ կարողանում վառել ծխախոտս»։ «Քո ձեռքին լապտեր կա»,  նկատեց մոլան,  «միթե դու չես կարող վառել նրա կրակով»։ Հարևանը ասես արթնացավ քնից։ «Մոլա, դամդ քովս չէր անցել»։ «Այո», ասաց մոլան,  «մենք այնքան շատ խելք ունենք, որ վառվող լապտերը ձեռքներիս պահած
կայց քար ենք որոնում։ Որտեղից իմանամ, թե որն է աջ կողմը։ Մի երեկո մեկը խոջային հյուր եկավ, պարկեցին քնելու, գիշերը հյուրն ասաց. «Էֆենդի, քո աջ կողմում մոմն է, դուր վառեմ»։ «Դու գժվել ես ինչ է»,  նկատեց խոնջան։ «Մթության մեջ ես ո՞նց իմանամ, թե որն է աջ կողմը»։ «Որոնում եմ փողոցում»։ Էֆենդին տանը կորցրեց մատանին։ Նա, չգտնելով այնտեղ, սկսեց որոնել փողոցում։ Հարևանը հարցրեց, թե ինչ է որոնում և իմանալով, որ Էֆենդի մատանին կորել է տանը, հարցրեց. «Էֆենդի, ինչու մատանին տանը չես որոնում»։ Էֆենդին պատասխանեց. «Տունը մութ է, դրա համար էլ փողոցում եմ որոնում»։ Սև հավը։ Խոջա Նասրեդինը մի սև հավ ուներ։ Նա մի օր նրան շուկա տարավ վաճառելու։ Մոտեցավ գնորդն ու ասաց. «Եթե այդ հավը սպիտակ լիներ, կգնեի»։ «Արի վաղը», ասաց Նասրեդինը, «կլինի սպիտակը»։ Գնորդը համաձայնեց և գնաց։ Տան ճանապարհին Նասրեդինը երկու կտոր օճառ գնեց, մի կացա ջուր տակացրեց և սկսեց լվանալ հավին։ Լված, լված օճառը վերջացավ, իսկ հավը չփոխեց գույնը։ Նասրեդինը ջղայնացավ և ասաց. «Ես տեսնում եմ, որ այս հավը ներկող մարդը չի խնայել ներկը. Դա երևի նրանից է, ովքեր աշխատում են խղճով»։ Լուսինն ավելի լավ է չորացնում։ Մի անգամ ճանապարհ գնալիս Խոջա Նասրեդինը անձրևի տակ ընկավ։ Տուն գնալով կինը հանեց նրա կոշիկները և չորացնելու համար կախ տվեց կրակի մոտ։ «Ինչ ես անում, հիմար»,  ասաց նրա Խոջան։ «Ինչու ես կախ տալիս կրակի մոտ, բա որ այրվեն, ավելի լավ կլինի դուրս հանես, դնես տան առաջ, լուսնի լույսի տակ, լուսինը այժմ շատ պայծառ է, լուսավոր, ինչպես ցերեկ»։ Կինը լսեց նրան և ոտնամանները դուրս բերեց, դրեց փողոցում, լուսնի լույսի տակ։ Առավոտյան երբ տուն բերեց, տեսավ, որ սառնամանիքից բոլորովին պնդացել են։ «Հը, դու հիմա տեսար»,  ասաց Նասրեդինը,  որ լուսինն ավելի լավ է չորացնում, քան կրակը, կոշիկներս ոչ միայն չորացել են, այլև դարձել են քարի պես ամուր»։ Նասրեդինի ցայնը։ Խոջան բաղնիկ գնաց։ Բաղնիկում պատահաբար մարդ չկար և նա սկսեց երգել Կայաբաշի երգը։ Սեփական ձայնը իրեն շատ դուր եկավ։ Նա մտածեց. «Քանի որ ես այսպիսի ուժեղ և հրաշալի ձայն ունեմ, ինչու հնարավորություն չտամ մահմեդականներին լսելու ինձ»։ Նա բաղնիքից դուրս եկավ և բարձրացավ մինարեթի վրա։ Կես օր էր, բայց Խոջան կատարեց առավոտյան աղոթքը։ Ինչ որ մեկը ներքևից բղավեց. «Էյ դու, հիմարի գլուխ, ինչու ժամանակին չես կատարում աղոթքը, էլ չեմ ասում, ինչպիսի գարշելի ձայն ունես»։ Խոջան մինարեթից ներքև կռանալով պատասխանեց. «Եթե մի որևէ բարերար այստեղ բաղնիկ կառուցած լիներ, դու կիմանայիր, թե ես ինչ գեղեցիկ ձայն ունեմ»։ Մոլլան գոռոզության հակառակորդն է։ Մոլլայի ավանակը ճանապարհին համառեց։ Նա ինչքան էլ հարվածեց նրան, ինչքան էլ ծակ-ծկեց բզով, ավանակը չշարժվեց տեղից։
Մոլան տուն եկավ և կնոջն ասաց. Այ կնիկ, նա շատ տանջեց ինձ. Ես հիմա որոշել եմ մի ամբողջ ամիս նրա զրկել կերից. Տես, հանկարծ դու խոտ կամ գարի չտաս. Մի գժվիր, ամանակին քաղցած թողեցիր, կսատկի. Մի խոսքով նրանք երկար լեզվա կռիվ տվին։ Վերջապես Մոլան մեղմանալով ասաց. «Լավ, այ կնիկ, խոտ տուր նրան, բայց այնպես, որ նա չիմանա, թե ես թույլ եմ տվել, թե չէ, կմեծամտանա»։ Նասրեդինի պարտքն ավանակին։ Նասրեդինի ավանակը շատ էր հյուծվել։ «Ինչու գարի չես տալիս»՝ հարցրին նրան։ «Նրա յուրաքանչյուր երեկո երկու մանգարի է հասնում»՝ պատասխանեց Նասրեդինը։ «Իսկ ինչու է այդքան նիհար»՝ ձեռք չքաշեցին հարևանները։ Նասրեդինն ասաց. «Ես մի ամսվա գարու պարտք ունեմ նրան»։ Համբերատար կենթանին։ Այդ տարվա ձմռանը Նասրեդինը հատկապես վատ ապրեց։ «Ինչ կլինի, որ ես մի փոքր քչացնեմ ավանակի կերը»՝ մտածեց նա և սկսեց կերակրել նրան առաջվանից քիչ։ Նայում է ու տեսնում, որ ավանակը առաջվա պես զվարթ է։ Մի քանի օր անց նա նորից է քչացնում կերը։ Ավանակը զվարթ է առաջվա պես։ Ճիշտ է, դարձել էր լրակյաց, բայց պահում էր իրեն միանգամայն նորմալ։ Մի ամիս հետո, երբ Էֆենդին սկսեց նրան ավելի քիչ կեր տալ, ավանակը ընկճվեց, երկար մնում էր նստած, իսկ հետո բոլորովին հրաժարվեց դարման ուտելուց։ Մի անգամ էլ, երբ Էֆենդին գոմ գնաց, տեսավ, որ ավանակը սատկել է։ Այդ ժամանակ Էֆենդին ասաց. «Է, ավանակին համարյա թե սովորեցրել էի պասպահելը, ափսոս մահը խանգարեց»։ Կանաչ ակնոցներ։ Հարևանը տեսնելով, որ Մոլան իր ավանակի առաջ խոտի փոխարեն տաշեղներ է դնում, հարցրեց. «Այ Մոլա, բա անասունը կարող է տաշեղներ ուտել»։ «Ես գիտեմ, որ չի կարող»՝ պատասխանեց Մոլան։ «Ինչ անեմ, եթե խոտ չկա, խեղճ ավանակը քաղցած է»։ «Դու ի՞նչ է, ուզում ես խաբել նրան»՝ հարցրեց հարևանը։ «Նա այդքան հիմար չէ, որ խոտի տեղ տաշեղ ուտի»։ «Ես թույլ չեմ տա, որ նա անի այն, ինչ ուզում է»՝ առարկեց Մոլան։ «Հիմա նա կուտի»։ Եվ Մոլան ավանակի աչքերին կանաչ ապակիներով ակնոց դրեց։ Խորհուրդ նավաստիներին։ Խոջան գնում էր առագաստանավակով։ Ճանապարհին ուժեղ փոթորիկ բարձրացավ և առագաստները պատրվեցին։ Երբ Խոջան տեսավ, որ նավաստիները բարձրանում են կայմի վրա և կապում են առագաստները, ասաց. «Տարօրինակ մարդիկ են. Նավակը օրորվում է հիմքից, իսկ նրանք զբաղված են նրա վերնամասով. Եթե դուք ուզում եք, որ նա չորորվի, ապա կապեցեք նրան հիմքում»։ Արևը։ Մեկը Խոջային գանգատվեց, որ իր տանը արև չի լինում։ «Իսկ քեզ մոտ դաշտում արև կա»՝ հարցրեց Խոջան։ «Կա»՝ պատասխանեց նա։ «Այդ դեպքում»՝ նկատեց Խոջան, «տունդ փոխադրիր դաշտ»։ Ճիշտ խորհուրդ։ Օրավարձու բանվորը ներկելով կավածած տանիքը այնքան ոգևորվեց, որ ներկեց նաև ներքևի դուռը։
կողքից անցնում էր Նասրեդինը։ Նրան հարցրին, ինչպես օգնել բանվորին, որ տանիքից վայր իջնի։ «Թոքը վեր նետեք», առաջարկեց Նասրեդինը։ «Թող փաթաթի մեջքին եւ դուք ներքև քաշեք»։ Թոքը գցեցին, խեղճը փաթաթեց մեջքին, քաշեցին ներքև, բայց նա ընկավ ու մեռավ։ «Այդ ի՞նչ խորուրդ դու տվիր մեզ», ասացին Նասրեդինին, եւ նա պատասխանեց. «Հայրս մի անգամ ընկավ ջրհորը, նետեցինք նրան թոկը, նա փաթաթեց մեջքին եւ մենք դուրս քաշեցինք։ Իսկ այդ խեղճի համար գուցե հասել էր մեռնելու ժամը, այլապես չէր մեռնի»։ Քարերը խուրջինում։ Անցնելով շուկայով, Նասրեդին Աֆանդին տեսավ, որ տեղական կազմ, որ հայտնի էր խելքի տոպրակ մականունով, ոչ մի կերպ չի կարողանում իր խուրջինը բարձել ձիուն։ Խուրջինի մի կեսը լիքը լցված էր բրնձով, իսկ մյուսը դատարկ էր։ Խելքի տոպրակը, տեսնելով Նասրեդին Աֆանդին, դիմեց նրան։ «Սպասիր, Աֆանդի, մի ամբողջ ժամ է չարչարվում եմ, բայց ոչ մի կերպ չեմ կարողանում այս անիծված խուրջինը բարձել ձիուն. անընդհատ գլորվում է մի կողմի վրա»։ Աֆանդին ծիծաղեց. «Դատարկ հակում քարեր դրեք և խուրջինը կմնա ձիու վրա»։ «Իսկապես որ ճիշտ է», խփեց ճակատին խելքի տոպրակը։ Նասրեդինի խորհուրդները։ Նասրեդինը հավաքեց գյուղացիներին և ասաց. «Այս տարի գզած բամբակ ցանեցեք, որպեսի բերքն հավաքելուց հետո այն չգզեք, նաև մի քիչ բուրդ ցանեցեք, որ բերքն հավաքելուց հետո ձեզ համար տաք խալաթ կարեք»։ Ցերեկվա լույսով չգիտես ճանապարհները։ Խոջան հավերը վանդակի մեջ դնելով, Ակշեհիրից գնում էր Սիվրի հիսար։ Նա մտածեց. «Խեղճ թռչունները շոգից կարող են խեղդվել, արի բաց թողնեմ գերիներին, թող ման գան ազատության մեջ»։ Բայց հազիվ էր նա բաց թողել հավերին, երբ նրանք ցրվեցին տարբեր կողմեր։ Խոջան վերցրեց ճիպոտը և ընկավ իր առջևից վազող ակլորի ետևից, ասելով. «Քեզ գիշերին, երբ շուրջդ խավար է, դու գիտես, թե երբ է բացվելու առավոտը, իսկ այստեղ ցերեկային լույսով չգիտես Սիվրի հիսարի ճանապարհները»։ Օ՜, սրբազան լուսին։ Մի երեկո Աֆանդին գնաց ջրի։ Հազիվ էր կռացել ջրհորի վրա, երբ նրա մեջ երևաց լուսինը։ «Օ՜, խեղճ սրբազան լուսին», բացականչեց Խոջան, «ես հիմա քեզ կազատեմ»։ Նա վազեց տուն, բերեց կարթաձողը, նետեց ջրհորը և փորձեց դուրս բերել լուսնին։ Ձգեց, բայց կարթաձողը չենթարկվեց, կարչեց կտրվածքից։ Խոջան ձերկ չքաշեց, սկսեց ավելի ուժեղ քաշել, նույնիսկ քրտնեց։ Երբ նա լարվելով ինչքան ուժ ուներ ձգեց կարթաձողը, կոթը դուրս պրծավ ձեռքից։ Աֆանդին չդիմացավ, անկավ մեջքի վրա, նա այնպես կպավ գետնին, որ աչքերից կայծեր թռան։ Ուշքի գալով Խոջան տեսավ, որ ուղիղ իր գլխավերևում փայլում է դեղին լուսինը, և այդ տարօրինակ մարդը գոհ ասաց. «Ճիշտ է, տուժեցի, բայց լուսնին իր տեղը դրի»։ Մորե մերկ։
Ոչ մի անգամ հաշիշ չօգտագործած աֆանդին մի անգամ ծխեց ծխամորճը և գնաց բաղնիք։ Նա այնպես էր հարբել, որ արդեն ոչինչ չէր հասկանում, բայց նրան թվում էր, թե հաշիշը չի ազդել։ Ասում են, որ մի փոքր ներս ծծելուց մարդիկ հարբում են, դատարկ բան է, ասաց նա ինքն իրեն, գուցե ես այնքան ուժեղ եմ, որ մի ծխամորճը ինձ համար քիչ է, գնամ նորից ծխեմ։ Աֆանդին դուրս եկավ բաղնիքից և մորեմերկ գնաց ծխարան։ Տաք և սառը բաղնիք։ Նասրեդինը հանդից տուն վերադարձավ, կինն ասաց. «Շտապիր, գնա բաղնիք, մաքրվիր, քույրս ամուսնանում է, դու պետք է հարսնահայր լինես»։ Նասրեդինը գնաց բաղնիք, արագ լողացավ, բայց ետդարձի ճանապարհին տեղատարափի տակ ընկավ։ Տեսնելով, որ անձրևի վերջը չի երևում, Նասրեդինը հանեց շորերը, փաթաթեց գլխաշորի մեջ, դրեց կռնատակին և մերկ գնաց հարսանիք։ Իսկ այնտեղ նրան արդեն սպասում էին։ Տեսան, որ Նասրեդինը տկլոր գալիս է հորդ անձրևի տակ։ Հարցին. «Ինչ է պատահել քեզ»։ «Նա որոշում է լողանալ ոչ ժամանակին», պատասխանեց նա, «ընդունում է և տակ, և սառը բաղնիք»։